Ողջույն սիրելի ռադիո լսող, խոսափողի մոտ Նազելի Օհանյանն է։ Գեղարվեստական տպագրության ոլորտի զարգացման հնարավորությունները Հայաստանում ուղիղ եթերում այսօր զրուցելու ենք գեղարվեստական տպագրության առաջին միջազգային բիենալեի ոլորտի զարգացման, նաև միջմշակութային երկխոսությունների հնարավորությունների մասին։ Իսկ իմ հյուրն այսօր մշակույթների երկխոսություն կազմակերպության հիմնադիր նախագահ, գեղարվեստական տպագրության Երևանյան բիենալեի հիմնադիր Սոնա Հարությունյանն է։ Շնորհակալություն Սոնա, մեր հրավերը ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Սոնա, եկեք մեր զրույցը սկսենք, թե ինչ է իրենից ներկայացնում գեղարվեստական տպագրության ոլորտը մեր օրերում, մեր ժամանակներում եւ որն է նրա հիմնական գործառույթը։ Սիրով գեղարվեստական տպագրության միջազգային բիենալեն հիմնադրվեց 2017 թվականին ոլորտի նվիրյալների շնորհիվ եւ այդ ժամանակ շատ փոքրաթիվ էր արվեստագետների քանակը, որոնք զբաղվում էին գեղարվեստական տպագրությամբ, սակայն բոլոր այն ուսանողները եւ արվեստագետները, որոնք առնչվում էին այդ ոլորտի հետ, իրենց մեջ իսկույն արթնանում էր այդ ցանկությունը զբաղվել գեղարվեստական տպագրությամբ եւ մենք կազմակերպությունը մշակույթների երկխոսություն կազմակերպությունը հետամուտ եղավ բիենալեի կազմակերպմանը։ Իսկ ինչու էին ցանկանում, որովհետև շատ ժամանակակից է։ Շատ լավ հարց է, որովհետև կարողանում էին ավանդական տեխնիկաների միջոցով ստանալ ժամանակակից պատկերներ, այսինքն օգտագործելով գեղարվեստական տպագրության համար անհրաժեշտ հաստոցները եւ գործիքները, սակայն կրելով ժամանակակից մտածողություն, համադրելով այդ երկուսը, ստանալ ժամանակակից արվեստի գործ։ Եվ որն է հիմնական գործառույթը, որը իրեն ավելի ժամանակակից է դարձնում այդ ոլորտին։ Դուք ձեր զրույցներից մեկում, որքանով ինքս եմ հիշում, ասացիք, որ դա միևնույն ժամանակ կարծես թե զարգացնում է եւ արհեստը եւ արվեստը։ Այո, շատ ճիշտ է, որովհետև որպեսզի կարծում եմ ցանկացած մասնագիտությանն է դա բնորոշ, պետք է առաջին հերթին արհեստին լավ տիրապետել, որպեսզի հետո կարողանալ այդ ամենից արվեստ դարձնել։ Գեղարվեստական տպագրության ոլորտում արհեստը մի փոքր ավելի տեսանելի է, քանի որ տարբեր գործիքներ են, տարբեր նյութեր են, հաստոցներ են վերջի վերջո եւ այդ հաստոցների, գործիքների միջոցով մարդիկ, ավելի շուտ արվեստագետները կարողանում են, դա իմ անձնական դիտարկումն է, կարողանում են կենտրոնանալ, այսինքն այդ հպման կետերը հնարավորություն է տալիս նաև կենտրոնանալ աշխատանքի վրա, բայց միևնույն ժամանակ դրդում են նորանոր քայլերի այդ ոլորտում, որոնք որ պայմանավորված են լինում տվյալ ժամանակով, որովհետև եթե մենք դիտարկենք տարբեր գեղարվեստական տպագրության թերթեր, որոնք կատարված են տարբեր ժամանակահատվածներում, իսկույն ակնհայտ է դառնում ժամանակի շունչը, բայց միևնույն ժամանակ մենք կարող ենք կարդալ, որ տպագրությունը օրինակ վիմատպությունն է կամ լինոփորագրությունն է կամ փայտափորագրությունն է, որը արված է 19-րդ դարում եւ որը արված է 21-րդ դարում եւ ինչով են իրենք տարբերվում այդ նույն տեխնիկան ինչով է տարբերվում է մտածողությամբ, այսինքն պատկերի, վիզուալ պատկերի արտադրմամբ։ Շատ լավ, յուրաքանչյուր գործունեություն կամ արարք այսօր մեր ժամանակներում հատկապես պիտի ինչ-որ մի բաց գա լրացնելու, մի բաց տեղ, մի խնդիր գա լուծելու մեր կյանքում։ Առհասարակ ձեր կարծիքով գլխավոր բացը տպագրության ոլորտում որն է, որը գուցե կարող է լրացնել հենց թեկուզ բիենալեի գոյությունը։ Գեղարվեստական տպագրության ոլորտում գլխավոր բացը, կարծում եմ հատկապես այսօր Հայաստանի համար, դա միջազգային ասպարեզում կամ գեղարվեստական տպագրության միջազգային ոլորտում Հայաստանի համար ուրույն հարթակ ստեղծելն էր,
Քանի որ Biennale-ն որպես միջազգային նախագիծ եւ միջազգային լայնածավալ նախագիծ հնարավորություն ընձեռեց առաջի հերթին բոլոր այն մասնակից արվեստագետների, որոնք ցանկացան գրանցվել Biennale-ի, առաջին հերթին աշխարհագրականորեն գտնել Հայաստանի տեղը եւ հետո որոշել արդյոք իրենք ցանկանում են մասնակցել այս երկրում իրականացվող Biennale-ին, թե ոչ։ Այսինքն մեր ամենաառաջին նպատակը եղել է Հայաստանը ճանաչելի դարձնել հատկապես գեղարվեստական տպագրության ոլորտում ստեղծագործող արվեստագետների համար։ Դա է մեր ոլորտի գլխավոր բացը, այսինքն ոլորտը կայացած համարում եք երկրում։ Ինչ որ իմաստով։ Դա գլխավոր բացը չէ, բայց դա գլխավոր գրավականն է բացը լրացնելու համար, որովհետև ոլորտը կայացած չէ, ոլորտում, ինչպես եւ Հայաստանում ցանկացած ոլորտում կան ոլորտի հմտությունները կրող մասնագետներ, որոնք իրականում անհատներ են։ Իհարկե գեղարվեստական տպագրություն դասավանդվում է Գեղարվեստի ակադեմիայում եւս ոլորտի նվիրյալների կողմից, սակայն պետականորեն, եթե մենք դիտարկենք պետության կողմից արդյոք հատկացվում է ուշադրություն կամ աջակցություն այս ոլորտին, նման դրսևորումներ դեռևս չկան կամ արդեն կարելի է ասել, որ մինչև Biennale-ի իրականացումը չկար, սակայն արդեն երրորդ անգամ իրականացնելով գեղարվեստական տպագրության միջազգային Biennale-ն կարելի է ասել, որ ամեն դեպքում մեզ համար որպես կազմակերպիչներ ակնհայտ է ուշադրության աճը։ Իսկ առհասարակ պետությունը ինչու պիտի շահագրգիռ լինի ինչ որ իմաստով այս ոլորտին ձեռք մեկնելու կամ ինչն է ավելացնելու, այսինքն մենք կարող ենք հենց այս ոլորտով ներկայանալի լինել նույնիսկ դրսում։ Պետությունը կարող է ուշադրություն դարձնել արդեն կայացած եւ արդյունքները նվաճող որևէ նախաձեռնության։ Սպասել, որ պետությունը ինքը պետք է ինչ-որ բան նախաձեռնի, դա կարծում եմ հատկապես արվեստի ոլորտում դա թյուր ըմբռնում է, որովհետև պետության համար պետք է տեսանելի լինի, թե տվյալ նախաձեռնությունը ինչպիսի արձագանք է ստանում հանրության կողմից, տվյալ երկրի, միևնույն ժամանակ ինչպես է ընկալվում միջազգային դաշտի կողմից եւ պետությունը իդեմս գեղարվեստական տպագրության միջազգային Biennale-ի հնարավորություն է ձեռք բերում հայ արվեստագետների համար ստեղծել շփման հարթակ միջազգային արվեստագետների հետ, միևնույն ժամանակ միջազգային արվեստագետների համար Երևանյան միջազգային Biennale-ն դիտարկել որպես համախմբման եւ հավաքի վայր, Եթե դիտարկենք քաղաքականորեն ինչպիսի փոխշահավետ համագործակցություն կարող է լինել Biennale-ի շրջանակներում, ապա կարող եմ ասել, որ արդեն երրորդ անգամ իրականացվող գեղարվեստական տպագրության Biennale-ի աջակիցների թվում են Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված բոլոր միջազգային կառույցները եւ դեսպանությունները եւ Biennale-ի բացման արարողությանը ներկա էին 5-ից 7 երկրի դեսպան եւ նույններ նաեւ Biennale-ի մրցանակաբաշխության ժամանակ։ Այսինքն սա շատ կարևոր ոլորտ է, որով կարող է երկիրը ներկայանալ։ Այո, կարող եմ ասել այս դեպքում, քանի որ մենք խոսում ենք գեղարվեստական տպագրության մասին, այո, շատ կարևոր ոլորտ է, որպեսզի երկիրը կարողանա ներկայանալ։ Այո։ Մենք հետո ավելի ուշ կխոսենք, թե ինչ օրինակներ կա հենց թեկուզ դրսում ոլորտի զարգացած լինելու, ինչ լավ օրինակներ կա, բայց մինչ այդ ես ուզում եմ խոսենք ձեր հաջողություններից, ասենք Biennale-ի հաջողություններից 3 տարի է արդեն դուք դաշտում եք, ասպարեզում եք
եք, ինչ կարևոր հաջողություններ եք գրանցել։ Մենք ինքներս մեզ համար կատարում ենք այդ մշտակ դիտարկումը յուրաքանչյուր բիենալեից հետո երրորդ բիենալեն առաջի ակնհայտ արդյունքը նա էր, որ մասնագիտ արվեստագետների թվով առաջի հնգյակը զբաղեցնող երկրների շարքում Հայաստանը այս տարի զբաղեցնում է երկրորդ տեղը։ Առաջինը դա Լեհաստանն է 73 արվեստագետով եւ երկրորդ տեղում Հայաստանն է 30 արվեստագետով, հետո նոր Չինաստանն է, հետո Հնդկաստանը եւ հետո Ռուսաստանը։ Հետաքրքիր է, ինչով եք բացատրում, դա շատ հետաքրքիր ցուցանիշ է։ Դիրքերում այո, լինելը։ մեզ համար էլ էր շատ հետաքրքիր փաստ, որ միջազգային ժյուրի կողմից որպես մասնակից մրցութային փուլ անցավ 30 հայ արվեստագետ, եւ եթե մենք դիտարկենք առաջի բիենալեից մինչ այսօր այդ աճը հայ արվեստագետների գրանցման, ապա կարող է անհամեստ հնչել, բայց բիենալեի գործնեության շնորհիվ գեղարվեստական տպագրության ոլորտը առավել լայն ուշադրության արժանացավ եւ ուսանողների քանակը այդ ֆակուլտետում, որտեղ որ ցանկանում են ուսանել գեղարվեստական տպագրություն, համաձայն դասախոսների աճում է տարին տարվա վրա եւ իհարկե կարծում եմ, որ գայթակղիչ մասը գեղարվեստական տպագրության դա այդ հաստոցն է, ինչքան էլ դա այսպես շատ բանալ է հնչում, բայց ամեն դեպքում հաստոցը եւ այդ գործիքները, նյութերը եւ բացի դրանից իհարկե 2010, այսինքն հաստոցի հետ աշխատանքն է գայթակղիչ։ Այո, կարծում եմ դա շատ գայթակղիչ է եւ հատկապես աղջիկների համար, որովհետեւ դա էլ է հետաքրքիր փաստ, որ գեղարվեստական տպագրությամբ հատկապես աղջիկներն են շատ հետաքրքրված եւ իրենք միգուցե այդ գործիքներ, հաստոց եւ այլն ավելի իրենց ուժեղ է դարձնում, թե չգիտեմ, այսպես զուտ, այսպես մարդկային դիտարկում, բայց իհարկե կարեւոր է նաեւ այն փաստը, որ 2017 թվականին առաջի բիենալեի շրջանակներում մենք հետամուտ եղանք արվեստագետների փոխանակման միջազգային ծրագրի եւ յուրաքանչյուր տարի մշակույթների երկխոսություն կազմակերպությունը 2 շաբաթ ժամանակահատվածով շվեյցարական Բազել քաղաք է գործուղում հայ արվեստագետի, որը Բազել քաղաքի Դրուկվերկ գեղարվեստական տպագրության արվեստանոցում վերավորակավորում է ստանում։ Այսինքն հայ արվեստագետները այդ ոլորտում հնարավորություն են ունենում նաև միջազգային փորձ ձեռք բերել, հատկապես որ Բազել քաղաքի Դրուկվերկ մասնագիտական արվեստանոցը հագեցած է շատ ժամանակակից հաստոցներով եւ մեր հայ արվեստագետների համար ակնհայտ է դառնում արդեն նաև բացերը հայաստանյան, որովհետեւ մեր հաստոցները ցավոք սրտի դա խորհրդային միության ժամանակահատվածում ձեռք բերված դեռ արդիականացված չեն այդ դեռ արդիականացված չեն, իհարկե իրենք գործում են, բայց օրինակ շատ տարածված է հիմա offset վիմատպությունը, այդ տեխնիկան եւ դրա համար հատուկ հաստոցներ կան, որոնց օգտագործման արդյունքում հայ արվեստագետները շատ մեծ ձեռքբերումներ են ունենում։ Իսկ ինչ են ստանում կոնկրետ դրանով այդ offset-ով, որ ասեցիք օրինակներ կարող եք ասել, այսպես մի քիչ։ Այսինքն նույն գեղարվեստական տպագրությունն է, պարզապես տեխնիկապես է տարբերվում, ոչ ցինկի վրա է արվում, ոչ քարի, այլ offset տպագրությունը արվում է այդպես բարակ, կարելի է ասել պլյոնկայի վրա, որը հետո լվացվում է, այսինքն պատկերը կատարվում է այդ բարակ պլյոնկայի վրա, կներեք ուղղակի հայերեն պլյոնկա, եւ հետո վրայից դա լվացվում է ջրի միջոցով եւ եւս օգտագործվում է
Այսինքն հնարավորինս ջուրին է դարձել այդ նույնիսկ տեխնիկապես ավելի ջուրին է դարձել։ Շատ լավ, մեզ համար կարևոր է նաև այդ փորձը։ Տեսեք, ասում եք Շվեյցարիայի քաղաքում մեր արվեստագետները փորձ են ձեռք բերել, այն նույն Շվեյցարիայում ինչպես է զարգանում այդ ոլորտը, ինչ քայլեր են արվում այդ ուղղությամբ, եւ այստեղ կա արդյոք հնարավորություններ ավելի ակտիվացնելու այդ դաշտը։ Տեսեք, զարգացնելու այսօր մենք խնդիր ունենք նաև թեկուզ մարզերում արհեստների ու արվեստների ընդլայնված ծրագրեր իրականացնելու համար, ինչու ոչ։ Շատ ճիշտ դիտարկում է եւ հարց է կոնկրետ ինչը վերաբերում է Շվեյցարիային, կարելի է ասել, որ շվեյցարական յուրաքանչյուր քաղաքը ունի իր քաղաքային մասնագիտական արվեստանոցը։ Եթե ելնենք զուտ տնտեսական կամ աշխարհաքաղաքական չափումներից, ապա Շվեյցարիան տարածականորեն Հայաստանի չափ մի երկիր է։ Եվ եթե դիտարկենք նաև, որ յուրաքանչյուր քաղաքը ունի իր մասնագիտական արվեստանոցը, այսինքն յուրաքանչյուր քաղաք իր մշակութային քաղաքականության մեջ ունի նաև այդ ճյուղը գեղարվեստական տպագրության, որը կոնկրետ արտադրանք են տալիս նյութական կոնկրետ կրթություն են տալիս մարդկանց, որոնք ցանկանում են ուսանել կամ որոնք ցանկանում են այդ ոլորտում մասնագիտանալ եւ որից հետո արդեն այդ արտադրանքն է գալիս։ Այսինքն իրենք շատ հետաքրքիր է տեսնել, թե ինչպես նույն ցուցահանդեսների պաստառները, բացիկները, այդ ամբողջը տպվում է գեղարվեստական տպագրության արվեստանոցում եւ դրանք արդեն դառնում են հեղինակային աշխատանքներ։ Այսինքն ինչպես են կարողանում գեղարվեստական տպագրության արվեստանոցը օգտագործել ոլորտների փոխշահավետ համագործակցության համար։ Առհասարակ տպագրության ոլորտի զարգացման համար էլ, չգիտեմ, դուք ինչ ծրագրեր եք իրականացնում, էլի վերադառնալով նյութականանալուն, ունեք այդպիսի ծրագրեր, որոնք նախատեսում եք կամ կա ձեր հեռանկարում։ Մենք, ինչպես արդեն ասացի, հետամուտ ենք եղել արվեստագետների փոխանակման ծրագրերին, գեղարվեստական տպագրության ոլորտում, միևնույն ժամանակ Հայաստանում եւ Բիենալեի շրջանակներում եւ Բիենալեից դուրս իրականացնում ենք վարպետության դասեր, այսինքն դրսից հրավիրում ենք մասնագետների, որոնք իրենց փորձով են կիսվում հայ ուսանողների կամ արդեն կայացած հայ արվեստագետների հետ։ Հետագա այսպես հեռանկարում նաև նախատեսել ենք եւս վարպետության դասեր, աշխատարաններ, նաև ինչու ոչ արվեստագետների տեսական գիտելիքների նաև հարստացնելը միջազգային արվեստագետների փորձը։ Իսկ կան օրինակներ, ներողություն, որ ընդհատում եմ, որոնք այդ գիտելիքները ուղղակի օգտագործվել են, միտեղ ինքը ավելի ռեալ գործ է արել, այսպես ասած։ Այո, ես կարող եմ նշել Արման Վահանյանին, Տիգրան Սահակյանին, որոնք իրենց ժամանակին ուսանել են Գեղարվեստաթատերական ինստիտուտում այն ժամանակ եւ գեղարվեստական տպագրության հմուտ վարպետներն են, եւ երբ իրենք գործուղվեցին Գերմանիա եւ Շվեյցարիա, կարողացան այնտեղ ստեղծել աշխատանքներ առաջի անգամ վիմատտպության ոլորտում, նույն Արման Վահանյանը, եւ իր անհատական ցուցահանդեսի շնորհիվ հնարավորություն ընձեռնվեց շվեյցարացիներին ծանոթանալու հայ ժամանակակից արվեստի հետ։ Այսինքն կարող է այդպես նյութական որևէ արտադրանք չի լինում, բայց լինում է արտադրանք, եթե դա արտադրանք արվեստի ոլորտում։ Ուղղակի հետաքրքիր է, թե այդ գիտելիքները որտեղ են ծառայում, որտեղ է պետք գալիս, ասենք ասում եք, որ այստեղ վարպետության դասեր են իրականացնում եւ այլն։ Այդ գիտելիքները հետո փոխանցվում են հայ ուսանողներին, հայ արվեստագետներին եւ մասնավորապես
պարզապես վարպետության դասերի եւ աշխատարանների միջոցով եւ գեղարվեստական տպագրության ոլորտում ձեռք բերված գիտելիքները նաեւ ծառայում են ինչու ոչ գեղանկարիչների, լուսանկարիչների համար օրինակ մենք ունենք շատ վառ օրինակ երբ երրորդ բիենալեի ժամանակա հատվածում հայ արվեստագետներից Սիրանուշ Մխիթարյանը, որը մասնակցում է հիմա բիենալեին եւ ում աշխատանքը կախված է գեղարվեստական տպագրության երրորդ միջազգային բիենալեի շրջանակներում միջազգային ժյուրի կողմից արժանացավ պատվոգրի, որովհետև Սիրանուշը լինելով լուսանկարիչ, բայց ունենալով գեղարվեստական տպագրության ոլորտի գիտելիքներ, տպագրության միջոցով ստացել էր ցիանոտիպ տեխնիկայով արված աշխատանք, որը իսկույն գրավեց միջազգային ժյուրիի ուշադրությունը եւ որպես համարձակ եւ արդիական քայլ Սիրանուշը ստացավ այդ պատվոգիրը։ Այսինքն ոլորտի արվեստի ոլորտում գործող բոլոր արվեստագետների համար գեղարվեստական տպագրությունը կարող է լրացուցիչ խթան հանդիսանալ առավել համարձակ մտքերի կամ ստեղծագործական նոր ազդակ դառնալ։ Շատ լավ։ Եկեք նաև խոսենք մշակույթների երկխոսություն կազմակերպության մասին։ Դուք այն նախաձեռնեցիք, երբ հեռացաք նախարարությունից եւ շատ հետաքրքիր է բացի այն, որ մշակույթների երկխոսությունը կարող է շփումներ ստեղծել առհասարակ արվեստագետների եւ մշակույթների միջև կարող է արդյոք նա օրինակ լինել մշակութային քաղաքականության, կարող է նոր մշակութային քաղաքականություն առաջարկել գուցե։ Շատ լավ հարց է։ Ես հիմա կարող եմ այս հարցին պատասխանել արդեն շուրջ 10 տարի կազմակերպության գործունեությունը ղեկավարելուց հետո, որովհետև հաջորդ տարի մշակույթների երկխոսությունը տոնում է իր 10-ամյակը, եւ իհարկե կարող է յուրաքանչյուր անհատ կարող է ունենալ իր ապրելու քաղաքականությունը եւ հատկապես մշակույթի եւ արվեստի ոլորտում գործող կազմակերպությունը առավելապես պետք է ունենա քաղաքականություն եւ մշակի առաջնայնություններ։ Նորից անհամեստ չհնչի, բայց շատ օբյեկտիվ դիտարկումներից հետո շատ ուրախալի է անձամբ ինձ համար տեսնել, որ մշակույթների երկխոսություն կազմակերպության գործելաոճը եւ աշխատելաոճը իր ազդեցությունն է ունենում մյուս կազմակերպությունների կամ մյուս անհատների վրա եւ դա է այն բարձր գնահատականը, որը կարող է ստանալ ցանկացած կազմակերպության ղեկավար, երբ տեսնում է, որ իր աշխատելաոճը ընդօրինակելի է, բայց դա չպետք է եսասիրության կամ այսպես անձնական նվաճումի վերագրվի, այլ պետք է պարզապես ես անձամբ գիտակցում եմ, որ միայն անձնվեր աշխատանքը, միայն սերը հանդեպ այդ աշխատանքի տալիս է որակներ, որոնք նաև ընդունելի են դառնում հասարակության կողմից եւ նույնիսկ ընդօրինակելի։ Մեկ տասնամյակը քիչ ժամանակաշրջան չէ, ինչպես է գնահատում ձեր արած աշխատանքը, արդյոք ձեզ հաջողվեց իրականացնել ձեր նախնական նպատակները, ինչի համար որ դուք բացեցիք այդ կազմակերպությունը։ Ես կարծում եմ, որ շատ նախնական նպատակները այո կարողացանք իրականացնել, առավել կարող էր տեսանելի լինել կազմակերպության գործունեությունը եւ աշխատանքի արդյունքները առավել կարող էին տեսանելի լինել,
Եթե ֆինանսական աջակցությունը ավելի մեծ լիներ, ինչքան էլ որ պարադոքսալ չի հնչում, բայց ամեն դեպքում յուրաքանչյուր նախագծի իրականացման հիմքում ընկած է նյութական ապահովության հարցը։ Սակայն եթե դիտարկենք, որ մենք 10 տարիների ընթացքում իրականացրել ենք շուրջ 80 նախագիծ, որոնց մեծ մասը իրականացվել է Հայաստանի սահմաններից դուրս, ես կարծում եմ, որ արդյունքը ավելի քան բավարար է, սակայն կցանկանայի, որպեսզի համագործակցությունը մասնավոր հատվածի եւ պետական հատվածի շատ ավելի սերտ լիներ, հատկապես այն հասարակական կազմակերպությունների հետ կամ մասնավոր հատվածում գործող այն կառույցների հետ, որոնց գործնեության արդյունքը արդեն պետությունը որ երրորդ անգամ տեսնում է եւ չի կարող անտեսել, նույնիսկ շատ մեծ ցանկությամբ։ Ինչ է խանգարում, որ լինի դա։ Սուտ պետության մոտեցումները։ Ես կարծում եմ, որ առհասարակ ժամանակակից արվեստի ոլորտը ճանաչող վարչական աշխատող չկա նախարարությունում։ Ես կարծում եմ նաև, որ ժամանակակից արվեստի ոլորտը ճանաչել ցանկացող վարչական աշխատող չկա։ Բայց ես այսպիսով չեմ ցանկանում ասել, որ մշակույթի նախարարությունը չի աշխատում։ Ես դա չեմ ցանկանում ասել։ Ես ուղղակի կցանկանայի, որպեսզի ոլորտին վերաբերմունքը փոխվի, եւ քանի որ մենք անընդհատ ասում ենք, որ մենք ունենք դարավոր մշակույթ եւ որ մեր մշակույթը շատ կարեւոր է, մենք պետք է հասկանանք, որ մենք այսօր ապրում ենք 21-րդ դարում եւ մեր դարավոր մշակույթը լինելով շատ արժեքավոր, այսօր նաեւ ժամանակին համընթաց է քայլում եւ մենք պետք է հատկապես պետական մակարդակով մենք պետք է կարողանանք հայ ժամանակակից արվեստի միջոցով նորից Հայաստանը որպես պետություն ճանաչելի դարձնել, որովհետև ժամանակակից արվեստը լավագույն զենքն է այսօր հասանելի դարձնել բոլոր խնդիրները եւ պետության բոլոր նվաճումները։ Շատ լավ, եւ հաղորդման վերջում այսպես փորձենք ամփոփ նաեւ խոսել հեռանկարում ինչ ծրագրեր, անելիքներ կան եւ մշակույթների երկխոսություն կազմակերպության եւ բիենալեի գուցե։ Սիրով գիտեք, պատերազմը շատ բան փոխեց մեր գիտակցության մեջ եւ կարծում եմ ցանկացած արվեստագետի եւ մշակույթի ոլորտում գործող անձանց համար կարծում եմ, որ առաջնային ուղղությունը պետք է լինի մշակույթի եւ արվեստի ոլորտում հեռանկարում մոտ ապագայում հնարավորինս ամրակայել եւ ամրապնդել մեր մշակութային հարավային դարպասները։ Այսինքն այս դեպքում կարող եմ նշել Մեղրին եւ իհարկե բիենալեի շրջանակներում տարիների փորձը արդեն ցույց է տալիս, որ գեղարվեստական տպագրությունը շատ մեծ ճանաչում ունի Իրանում, մեր հարավային հարևանի մոտ եւ նաեւ հնարավորություն ունի հյուրընկալել Իրանից մենք բիենալեն հնարավորություն ունի հյուրընկալել մասնագետների եւ ինչու այդ մասնագետները չհյուրընկալվեն օրինակ Մեղրիում։ Շատ լավ, ձեր ծրագիրը այսպես շատ համընդգրկուն է, դրա համար գուցե առանձին հաղորդման մենք անդրադառնանք, որտեղ մեր հաղորդումն արդեն ավարտվեց։ Սոնա, շնորհակալություն հաճելի զրույցի համար։ Ինձ մնում է ուղղակի ռադիո լսողին տեղեկացնել, որ մեր հյուրն այսօր մշակույթների երկխոսություն կազմակերպության հիմնադիր նախագահ, գեղարվեստական տպագրության Երևանյան բիենալեի հիմնադիր Սոնա Հարությունյանն էր։